մեր ակադեմիկոսներից մեկը մի շատ լավ բան ասեց ինձ մի տարի առաջ, ասում է, մենք զինվորներ ենք ու մեր ֆրոնտը շատ կարևոր է։ Գիտնականները մարտի դաշտում են ու մեր ուսերին շատ մեծ բեր կա։ Ուղղակի պետք է դա գիտակցել ու համակարգված փորձել այդ բերը առաջ տանել։ Որ համ երկրի համար լավ պետք է լինի, համ պետք է գիտության նկատմամբ վերաբերմունքը փոխվի, գիտությունը պետք է նպատակին ծառայի, իրա լինելու չլինելու այդ հարցը չպետք է լինի։ Քեզանից հետո բան թողես, անկախ նրանից ինչքան ես մնալու ու ինչքան ատևելու քո գիտական գործունեությունը, պետք է նպատակին ծառայի։ Հովանես Ասատրյանն եմ, ծնվել եմ 1997 թվականի դեկտեմբերի 1-ին։ Ալմավիրից եմ, ավելի կոնկրետ Այգևան գյուղից, տնտեսագետ եմ։ Ճակատագրին չեմ հավատում, բայց երևի ակադեմիայում հայտնվել ու գիտության զբաղվել ճակատագրական է։ Հիմա զուգահեռ համ աշխատում եմ այստեղ, համ էլ սովորում եմ։ Տարիքում նաև լավ նկարում էի ու ինձ հանդարտ ասում էին, դե ուղղությամբ կարող ա, բայց մի տարի գնալուց հետո հասկացա, որ չէ, արտիստիզմը կարելի է ուրիշ ձևով արտահայտել։ Գիտական աշխատանքը իրականում արվեստի էլ նմանվում, որովհետև ուղեղը միշտ չի, որ հնարավորություն ունի նոր ինչ-որ բաներ տալու, նոր բան ստեղծելու։ Մեխանիկական աշխատանք բոլորս կարողանում ենք անել, բայց գիտությամբ զբաղվել այդքան էլ մեխանիկական աշխատանքը չի, հետազոտություն անել, անոր կաղապար ա, ոնց որ ինչ-որ աշխատություն լինի, ինչ-որ երկ լինի, վեբ լինի, ոնց որ գրում են գրողների։ Ես չգիտեմ, այդպես եմ պատկերացնում, իմ մոտ այդպես է։ Իհարկե ավելի կոմպակտ, ավելի փոքր։ Հեղինակել եմ գիտական հոդված, որ ինդեքսավորում անցնող հեղինակավոր սկոպուս ամսագրումա տպագրվել, բարդ պրոցես է, շատ երկար ա տևում, աշխատանքը տիրող պետք ա լավը լինի, ստանդարտներին բավարարի, միշտ չի, որ դու կարողանում ես տպվես, միաժամանակ էլ են լինում, իմ դեպքում էլ են եղել։ Քանակական գնահատում եմ իրականացրել, փորձել եմ այդ գնահատման արդյունքում որոշել, թե խաղողի մթերման գները ինչպես են ազդում ճյուղի զարգացման վրա։ Հայաստանում երևի չլինի մեկը, որ լուրեր նայելա ու չի լսել, որ խաղողի հետ կապված մթերման մի շխնդիրներ կան։ Ընդհանրապես խաղողը գինին կոնյակը Հայաստանի այցեքարտներից են հանդիսանում ու մեր համար ռազմավարական կարևորություն ունեցող, նշանակություն ունեցող արտադրատեսակներ են, ապրանքներ են։ Որոշեցի, որ կիրառական ինչ-որ ասելիք կա այդտեղ, կարելի է հետազոտության թեման դավեցնել։ Մեր գործը ին պատկերացնամ ու ընդհանրապես այդպես էլ կա, այդ խնդիրների լուծումն է ու պատասխաններ առաջարկելը։ Դասում տպագրվելը միանշանակ ավելի դժվար է, որովհետև գործունեության թեմայի հետաքրքրության ու արդիականության խնդիրը։ Արդյոք այդ արտասահմանյան ամսագրին մեր հետազոտության թեման հետաքրքիր է։ Կարող է ինքը լինի շատ լավը, շատ խոր ուսումնասիրված, բայց այդտենց ուղղակի դա չէ հետաքրքրի։ Մի հատ շատ վատ բան ասեմ, տնտեսագիտության ոլորտում հիմա երևի որ մանգան գտնենք այդ սկոպուսում կամ այդ հեղինակավոր թեմանում տպագրված մարդիկ շատ քիչ են, ու տպագրություններն էլ են շատ քիչ։ Անցած տարի մեր մոտ եղել է ընդամենը տենց 2 տպագրություն, որից մեկը իմներ, դե դրանից առաջ չի եղել։ Կոլեգաներիս հետ համատեղ գիտական խումբ ենք ձևավորել ու հետազոտության թեմա ենք ներկայացել՝ թվայնացումը գյուղատնտեսության մեջ ու գյուղական տարածքների թվայնացման վիճակը։ Բավականին արդիական է, հենց թվայնացումը ինքնին արդիական է տնտեսության բոլոր ոլորտներում, բայց քանի որ գյուղատեսության մասով որոշ բացթողումներ կան ու հետո գյուղատեսությունը սննդի հարցալուծում, բարենային անվտանգության հարցերն ա լուծում, կոնկրետացանք այդ ուղղությամբ մեր արդյունքը պետք է երևա արտասահմանյան ամսագրերում, որ նաև միջազգային շրջանակներում էլ էլի մեր հենց երկրի հետ կապված եւ նաև գիտության հետ կապված ճանաչելիության հարցն է լուծվի։ Մեր երկրում շատ մեծ խնդիր է կապակցվածության բացակայությունը բոլոր առումներով։ Գոյություն ունեն ինստիտուտներ, մեխանիզմներ, երևույթներ, որոնք աշխատում են ու պետք է կապի մեջ լինեն մի համակարգին ասում, բայց այդ կապը կտրտված է, որոշ տեղերում թույլ է, ընդունվում ես, սովորում ես, բայց չգիտես ինչ ա գալու գլխիդ։ Կյանքի անբաժանելի մասը մենք չենք ասում, մեր ինչին ա պետք կինոարվեստը, չգիտեմ, երկարվեստը։ Հիմա ասում եք, գիտությանն էլ է ձև, ինքը կարող ա շոշափելի չի երևում ինչ ա տալիս, բայց ինքը պետք ա լինի, ինքը կա իր նպատակին, պետք ա ծառայի, ինքն էլ ինչ-որ բան անում ա, ու շատ բաներ կան, որ գիտության վրա են հիմնվում։
Այսօր մեր ուսանողները, որ համասանում նյութեր են ստանում, ինչ-որ բան գիտելիք ձեռք են բերում, գիտական համակարգն է, որ այդ դասից է բերում, եղած հետազոտությունների հաշվին համալրում է ու մատուցում է ուսանողին, որ նա գիտելիք ստանա։ Գիտության թերացման հետ էլ է կապված որ կրթության որակը։ Ախր ասեցի, չէ, ամեն ինչը իրար հետ կապված է, բայց միայն ու ժամանակ չկապված է, որովհետև բոլորը իրանց տեղում չեն ճագերտավոր։ Ու խնդրեմ, արդյունքում ունենք այս վիճակը։ Ինչի է մեզ պետք ինստիտուտը, ինստիտուտը մեզ պետք է մեր երկրի համար, նախ և առաջ։ Մեր խնդիրներն էլ են մեզ բավարար, ու որ մենք կարողանանք այդ խնդիրների գոնե 70-80%-ի լուծմանը աջակցենք, դա արդեն բավականին մեծ բան կլինի։ Մենք առանձնացված ինչ-որ փուչիկի մեջ չենք ապրում, մեծ համակարգի մի մասնիկ ենք, ու ուղղակի զուտ այդ կապը պետք է պահել։ Իրավիճակային այս փոփոխությունների հետ տնտեսագիտությունն է զարգանում, նոր ուղղություններ է ձևավորվում, հին ու նորը անթաց սենց պետք է համատեղես, հնի հիմքի վրա նոր բանը, նոր երևույթը հնով բացատրես կամ հակառակը։ Գործիքները հիմնականում էլեկտրոնային շտեմարաններն են, որտեղ գիտական այդ միտքն է տնտեսագիտական ամփոփված։ Եթե ուզում ես որակյալ գիտական արտադրանք տաս, պետք է նաև որակյալ գիտական արտադրանքից օգտվես։ Խնդիր կա վճարովի գրադարանների հետ կապված, որովհետև ոչ բոլոր գրքերը եւ այդ հոդվածներն են հասանելի։ Չնայած դրա շրջանցելու տարբերակներն էլ կան, լեզվական խնդիրը կայի միջալոց շատ տարածված է։ Չեն տիրապետում լեզվին, չեն կարողանում թարգմանեն, այսօր թարգմանության տալնել, դա էլ է խնդիր։ Թարգմանեց, այդ թարգմանիչը մասնագիտական թարգմանություն չի կարողանում անի։ Այստեղ մի հատ այն խոսքը, որ ասում է, փնտրում ես, գտնում ես, բոլոր այդ խնդիրները լուծվող են։ Մի քիչ դժվարությունը շատ է, բայց լուծվող, չլուծվող այդ պահերը չկա էլի։ Երևի գաղտնիք չի Հայաստանում, այդ մոտեցումն էլ կա բոլորի մոտ, արդեն կարծացած, որ գիտությունը քիչ է ֆինանսավորվում ու գիտնականները բարվոք սոցիալական վիճակում չեն կարողանում ապրեն, եթե մնում են միայն գիտության հույսին։ Իրականում ճշմարտության բաղադրիչ կա այդ ամեն ինչի մեջ, բայց դա էլ այլի հարաբերական միանշանակ չի։ Մանավանդ վերջի 2-3 տարիներին առաջին փոփոխություններ կան այդ մասով։ Գիտությամբ այո, հնարավոր է ապրել նորմալ բարեկեցիկ կյանքով, միջին կենսամակարդակով, բայց դժվար է, որովհետև հնարավորությունները քիչ են, սահմանափակ են ու ոչ միշտ են հասանելի։ Դա խնդիրը ամբողջությամբ չի լուծել ու կարծում եմ, եւ ես, եւ մյուս բոլոր երիտասարդ գիտաշխատողները այդ ապագայի անորոշության ու վախի զգացումը ունեն, համ բնավորությամբ, համ մասնագիտությամբ պլանավորող եմ, ես սիրում եմ ապագան, պետք է իմ դեպքում կոնտրոլի տակ լինի։ 2020 թվականից հետո փոխել եմ մոտեցումը կյանքի հետ կապված, էլի պլանավորում եմ, ապագան կանխատեսում եմ ու տեսլականը գցում եմ, բայց սահմանափակում եմ շատ փոքր ժամկետներով, մի տարի, մի քանի ամիս անգամ։ Այս տարվա համար նպատակ ունեմ տեխնատուրական ատենախոսությունը ավարտեմ, կոչումը ստանամ։ Մտավախությունները միշտ կա, բայց դա պետք է լինի իրատեսական, այսինքն չլինի չափազանցված ու բացասական ֆոնի վրա։ Մեկ որ հարցում են, զվարճալի պատասխան ունեմ, ասում եմ, գոտում եմ կարծատիպերը, այսպես ասված, հնարավոր է, որ լինի Հայաստանում երիտասարդով ապրում է գյուղում, զբաղվում է գիտությամբ, սիրով է զբաղվում գիտությամբ ու նաև հետաքրքրված այս ժամանակակից կյանքով ու շփման մեջ էլ է հետաքրքրի, սիրուն հագնում, աչքինում։ Պետք է չէ փոխվի այդ վերաբերմունքը վերջապես, որ մարդ կարա լինի գիտնական ու շատ հետաքրքիր անձնավորություն շփման մեջ, վառ կերպար լինի, ինձից ավելի վառ կերպարներ էլ կան, շատ վառ։ 21-րդ դարում մարդ պետք է ձգտի լինի տարբերվող, ոչ թե մերժես շրջապատող աշխարհը, այլ տարբերվես, ոչ թե ինձ հոսանքի տակ։ Մոտիվացիայի աղբյուր միշտ հանդիսանում այն, որ ես ինչ-որ բան ունեմ անելու, ինչ-որ բան ունեմ հասնելու։ Այս պահին, որ ես հասել եմ այս կետին, կան մարդիկ, ովքեր սենց ոնց որ աստիճան բարձրանալուց եմ եղել, իրանց ձեռքերը սենց դրել են, ու այդ մի ձեռքը, այդ մի աստիճանը իրանք են հանդիսացել, սկսած համասարանից մինչև հիմա։ Ամեն մեկի իր չափով ինչ-որ այդ կյանքի ուղում սենց ուղություններ ա տվել էլի, որը հիմա բերել է հասցել է այս կետին ու շատ գոհ եմ այդ ամեն ինչի հետ կապված։ Նվիրյալ ինձ չեմ համարում, որ երևի չկա մի բան, որ տենց նվիրումով կանեի իմ էությունն ա տենց։ Նենց կյանքում ենք ապրում, որ չգիտես էլի, մարդը փոխվող էակ, ամենակարևոր հարցն է ստեղ, որ դու ես փոխվում, հնարավոր չի դու նենց կարծացած լինես, որ նա մանավան երիտասարդի համար, որ այնքան հնարավորություններ կա, այնքան, չգիտեմ, հենց մեկ այդ գիտության մեջ էլ հնարավորություններ կան ու բացի գիտությունից է դուս։ Անգամ լսել եմ կարծիքներ ավակսերների կողմից, որ այդ դուս ուղարկելու ու փոխանակման ծրագրերը ջահելների վրա չպետք է տարածենք, կամ պետք է նենց պայմաններ դնենք, որ հանգած չգնան նրան, բռնենք էլի, չթողենք։ Ցանկացած բանի բռնին ես ճիշտ չեմ համարում, ու նա մանավանդ այն բանը, որը պահանջում է ստեղծագործական մոտեցում։
բարեգործի բանը պետք է դնել մի կողմ ու ճիշտ ապրել, բայց խելացի ապրել։ Ինչքան հնարավոր է, կարծում եմ կպայքարեմ այս ուղղությամբ, որ հնարավորինս չտեղափոխվեմ այլ ոլորտ, քան գիտությունը չդադարեցնեմ իմ կյանքում։ Իմ մոտ տենց կյանքի կարևոր հարցերը, որ հարցում են, ասում ժողովուրդ, ես այդ ուղղությամբ սկի չեմ էլ մտածել, պատասխանել չունեմ։ Մի բան կա, որ միշտ իմ մեջ եղել է, այդ երազանք ու համոզմունք, որ ես պետք է ապրեմ հետաքրքիր կյանքով։ Այս դուրը պետք է փոխվի։